1918 թվական, 21-ը մայիսի, Սուրբ Էջմիածին, գուշ պատերազմի։ Ամենուր սուգ է ու խառնաշփոթ, գլխահակ կանգնած վեհափառի մոտ, տագնապը հոգում, Արամն է խոսում։ Ողորմած մեր Տեր, Շևքի փաշայի զորքերն անարգել, Սարդարապատի կայարանն են զավթել։ Զորքը անզոր է, կորցրել է ոգին, Սիլիկյանն ասաց. «Ի սեր Աստծո, այս օրասական վտանգի պահին բյուրական տարեք ծեր վեհափառին»։ Ասես փուլ եկավ գմբեթը վերից, ունքերն ամպեցին, շրթունքը դողաց ու վեհափառը դառնորեն գոռաց. «Դու հասկանում ես, թե ինչ ես ասում, փախչեմ բյուրական, վախենամ թուրքեն ու Լուսավորչի աթոռը լքեմ»։ Ներիր, վեհափառ, արդ կատարվել է վատթարագույնը, վտանգված է մեր բուն գոյությունը, հրաշքներ չկան, սակայն հրաշքն է մեր փրկությունը։ Հրաշք եք ուզում, հոխորտաց վեհը, զորք ու զորավար խառնվել եք իրար, թող այդպես լինի, հրաշք կլինի, կանչեք ինձ մոտ սրբազանին։ Ներս է մտնում Գարեգինը։ Հիմա Արամը հաղորդեց ինձ բոթ, թուրքն է մոտեցել, ու նրա հետ են քրդերը բրդոտ։ Վերջն է աշխարհի, վերջն է աշխարհի, խփեք զանգերը Աստծո տաճարի, զանգերը բոլոր, բոլոր վանքերի, ազգը թող դիմի զենքի, զրահի, ելնի պաշտպանի հողը հայրենի։ Նռն է գրոհում, արյան է ծարավ, ու անգութ Աստված, որ մեղքի համար դարձնում ես հոտիս գեհենի ավար։ Խփեք զանգերը և դուք էլ զինվեք, կազմեցեք գնդեր մահապարտների, փութացեք դաշտը նոր Ավարայրի։ Աստված ընդառաջ, գնա Գարեգին, հիշիր Վարդանանց Ղևոնդ երեցին։ Զանգերն հնչեցին, զանգերը թռան, վանքերը առան, զանգերը տարան, զանգերը տարան ղողանջի բոթը, ժայթքեց հայ արյան սուրբ թնդանոթը։ Ի զեն ժողովուրդ և ամեն անհատ, բոլորն անխտիր դեպ Սարդարապատ։ Փրկվել է հողը, երկինքն է փրկվել, ու իր ծանրությամբ տիեզերական ամպերն է գետնել։ Ոհմականման գնդերի ահից դաշտերն են մթնել, Շիրակավանից ու Շորագյալից թուրքն է գալիս, խուժանն է գալիս։ Երևանն ասես փոթորկված մի ծով եռում է, փրփրում, ու նրա միջից զինավար գնդեր դեպ մարդ են նետվում, ու նրա միջից որբացած այրեր, զարկված ու զրկված իրենց վաթանից, փախած ու փրկված նենգ յաթաղանից, դեպ Սարդարապատ կռիվ են գնում։ Գնում են ծերեր, գնում են հարսներ, էլ թան ու մածուն, էլ հաց ու պանիր, էլ ջուր ու գինի, ով որ ինչ ունի, կռիվ է տանում։ Գնում են լցված վրեժի թույնով, սուրբ ատելության հրով տոգորված, գնում են փրկեն գեթ կյանքի գնով, մեր վերջին հողը դեռ չպղծված։ Թուրքը թալանի տենդից մոլեգնած դեպ Երևան է շտապում անհագ, վաղուց էր հիվանդ միտքը երազում օծվել Զանգվի ջրերում արագ, խժռել քիշմիչը դալ մի բաղերի, քաշել ծամերը սիրուն հարսների, թափել արյունը մեր երակների ու պղծել շունչը մեր սուրբ վանքերի։ Երազել թուրքը սիրում է անշուշտ, երազներ արնոտ, թալաններ անկուշտ, թազբեհ պատրաստված կույս պտուկներից, գանգեր կուտակված հայ գլուխներից, ոսկի ու ավար, ավար ու ոսկի, Ալլահը վկա, թալանից լավ բան աշխարհում չկա։ Առաջ, Ալլահի որդիք անվարան, արագ վարագով մտնենք Երևան, հետո մեր փառքով, կամքով Ալլահի խուժենք հողերը անծայր Թուրանի։ Ու այսքան լկտի, այսքան անթաքույց թուրքն է արշավում դեպի Երևան, իր ժանիքները աշխարհին ի ցույց, գնում է վստահ, գնում անվարան։ Մայր Արաքս գետից մինչև Քյորփալու կռիվ էր գնում այնքան ահարկու, ասես Արագած ու Մասիս սարից լավան էր ժայթքել հայի ցասումից։ 10,000 հայեր մի ոգի դարձած, Վանի գնդերը և գունդը մոկած, գունդը Երզնկա, գունդը Զեյթունի, խումբը Սմբատի, Դալի Ղազարի, Ջհանգիր աղայի, անհաղթ Մուրադի, ջարդում են թուրքին առանց դադարի։ Պանդուխտն էլ հաղթած Սառնաղբյուր գյուղում թուրքի դիրքերի թիկունքն է խրվում։ Ջարդում է, ցրում այնքան մոլեգին, որ չի դիմանում թուրքը գրոհին։ Եվ անմահների գունդն է գրոհում, նրանց շարքերում փարաջայավոր մեր սուրբ հայրերը այնպես են սուրում, ասես Աստծո մոտ դրախտ են գնում։ Թուրքը շեյթան է գոռում սարսափած, տեսնելով հորը սև սքեմ հագած, գյուլլեն տերտերին էլ չի վերցնում, Ալլահը դահճին զոհ է դարձնում։ Հայոց գնդերը զարկով ահագին ջարդեցին թուրքի ողնաշարը ծուռ, ու նա մոռացած երազն իր անգին, փախչեց սարսափած մինչև Կարսո դուռ։ Լուրը թռչում է դեպի Երևան։ Թուրքը փախչում է, զորքերն հայկական հետապնդում են, ստորագրում են Զորավար Սիլիկյան։ Թուրքը հեռացավ։ Հայ ազգը մնաց և նրա գլխին բորբ արև շողաց, շողաց եռագույն դրոշի բոցով, նոր ուժով ծաղկեց մեր հողն ավետյաց։